բան է մնացել, որ հələ կարող եք ինձ հարցեր տաք, հա, շատ։ Համեցեք, ես պատրաստ եմ, ինչ եք ուզում։ Այսպես ասենք, հա, ասել էիք, հայտարարել էիք, հողերը շփշփալով գալու եք տալու։ Տալիս եք, ստացվում է, թե խանդար։ Շփշփալով ստորագրում ենք, ուրեմն մարդկանց ենք հատուկ ընդգրկել, որպեսզի հսկայական կուտակված է, ուրեմն արդեն սկսված է, իրոք գնում է գործընթացը առաջ։ Եվ գրություն ենք ուղարկել Հայաստանի Հանրապետության վարչապետին, գրություն ենք ուղարկել ֆրակցիաներին, ազգային ժողովի, որ ես ասում էի, Գյումրու քաղաքապետարանի, քաղաքապետի որոշումները պտտվում է 3 տեղ։ Ցավոք սրտի 12 տեղ է պտտվում, հիմա նայում ենք, 12 տեղ է պտտվում։ Ինձանից հետո ավելի են ավելացրել։ Ուրեմն հիմա պետք է մինչև այդ սկզբունքը, ուրեմն իրենք չթեթևացնեն այդ թղթավարությունները։ Այսինքն պատկերացրեք, քաղաքի հատակագիծը կա, որը մասնագետների կողմից հաստատվել է, հետո բացի դրանից այդ մասնագետների, ուրեմն հաստատվածը նորից պիտի ինչ որ նախարարությունները հաստատեն։ Սա աբսուրդ է։ Սա անհասկանալի հակասահմանադրական ինչ որ մի որոշում է։ Բայց հիմա մենք այդ սկզբունքով աշխատում ենք, շատ դժվարությամբ ենք աշխատում, իրոք օրենքը մեզ թույլ չի տալիս, որ աշխատենք։ Հետո ասեմ, որ բանը, Գյումրու նկատմամբ ավելի ամենախիստ պայմանները, ուրեմն Գյումրու նկատմամբ է արված։ Մնացած քաղաքները այդպես չեն, ասեմ ձեզ, Գյումրին ամենա, այսպես Ձեր անձով եք պայմանավորում։ Քո անձով եմ պայմանավորում։ Ես եկել ստանձնել եմ այդպես, տղա ջան։ Ես եկել տեսել եմ այդպես։ Նախ, ինչ որ եղել է 2009 թվականից, իմ վերջի, որ ես դուրս էի գալիս, այդ ժամանակ արվեց, դրանից հետո շարունակական էլի են ավելացրել։ Հիմա մենք աշխատում ենք այդ պայմաններում, գրությունը ուղարկել ենք, հավանական է դիմացնել, պետք է անպայման ֆրակցիաների հետ հանդիպում կազմակերպենք։ Պարոն Ղուկասյան, սև բերդն էլ է նույն պայմանով անցնելու, հա, նկատի ունեք։ Ես անհատական ասում էին, որ ըստ էության անօրինական է ձեռք բերել նախկին քաղաքապետը։ Գիտեք, մի բան ասեմ։ Ես մի բան եմ ձեզ ասում։ Ես Բալասանյան Սամվելին չեմ հարգում, բայց Սև բերդը ինքը սարքել է։ Գիտեք ինչ կա, ինչ որ ճիշտ է, պիտի ճիշտ է ասես։ Ինքը Սև բերդը, այդ ավիրվածությունը ինքը սարքել է։ Ուղղակի այնտեղ դիմացի կանաչ տարածքները, կանաչ տարածքներն է մասնավորեցրել, բայց շենքը ինքը գնել է։ Ինքը գնել է անհատից, մասնավորից, անհատից ինքը գնել է, ես դա հստակ գիտեմ։ Ես իրեն էլ չեմ ընդունում, չեմ հարգում ընդհանրապես։ Իր ապրածը իմ նկատմամբ ինչ որ արել է, ես իրան չեմ հարգում։ Բայց որ ճիշտ է, ճիշտն եմ ասում։ Նմանատիպ կառույց, որ կառուցել է, հանրապետությունում չկա, էդ էլ ասեմ ձեզ, բայց այն դիմացի, որ կանաչ տարածքների մեջ շենք շինություններ է կառուցել, այ դրանք ուրիշ բան է։ Սա լինելու է բոլորի նկատմամբ, բոլորի, ոչ միայն Բալասանյանի։ Ինձ, եթե ես սխալ եմ արել, իմ նկատմամբ էլ է կիրառվելու ու բոլորի նկատմամբ։ Իմ հետի աշխատողները բոլորը դա տեսնում են։ Պարոն Ղուկասյան, նմանատիպ ավականու նիստեր, համենայն դեպս մենք այստեղ գտնվող լրագրողներս երբեք չենք տեսել, միաձայն ընդունվելով բոլոր հարցերը։ Ինչ է սա նշանակում, բոլորը, չգիտեմ, համակարծիք են, Գիտեք ինչ, որոշեցին։ Դա գիտեք ինչից է գալիս այդպես։ Ես որ ներողություն, 99 թվականին դարձա քաղաքապետ, ես ավականի չունեի։ Նախկին քաղաքապետերի բոլորը իրենց հետ էր։ Բայց բոլորը գալիս էին ու հստակ նորմալ գնում էր մեր աշխատանքը։ Դա հավանական է նրանից է, որ եկեղեցի որ մտնում աղոթք ես անում, ասում ես հայր մեր, չես ասում հայր իմ։ Այսինքն այդ որոշումները ոչ թե ինձ է առնչվում, առնչվում է բոլորին։ Եւ ԿՊ-ին, եւ ՀՀШ-ին, եւ կոմունիստներին, եւ դաշնակներին, եւ մյուսներին, եւ քաղաքի ժողովրդին։ Եթե ամբողջ քաղաքին է առնչվում, ով պիտի դեմ քվեարկի, ով պիտի ժողովրդին դեմ գնա, ով ժողովրդին դեմ կգնա, դուք էլ կցուցադրեք, մենք էլ կասենք, որ տեսեք, այս մարդիկ քաղաքի զարգացմանը դեմ են։ Եւ ես գիտեմ, որ չի լինի մի կուսակցական պատկանելություն ունեցող անհատ, որ ասենք ժողովրդին դեմ գնա, իրենց ռեյտինգը դառնա, ես չգիտեմ, զերոյական մակարդակի։ Այդ սկզբունքն է, որ այդպես է։ Պարոն Ղուկասյան, ԿՊԱ-ականները ազգային ժողովում վերջերս բարձրացրել էին ձեր անվտանգության հարցը, հաշվի առնելով ձեր հայտարարությունը, որ ձեր դեմ մահափորձ է սպասվում, հələ այդ մտավախությունը առկա է, նման Իրանք ինչ էին բարձրացրել, որ ինձ պաշտպանեն։ Հա, Վահագն Ալեքսանյանը ձեզ Ապրի Վահագ, վերջապես մի ճիշտ բան է անում։ Վերջապես մի ճիշտ հայտարարություն բերանից լսեցի, եթե հեգնանքով է ասել, ես չեմ էլ լսել ճիշտ ասած, եթե հեգնանքով է ասել, ես իրեն հեգնակով կպատասխանեմ, իսկ եթե ասել է իր խորոց սրտե, շատ ճիշտ է արել, լավ է արել։ Դեռ առկա է, հա, կարծում եք։ Մինչև 2007 թվականի մահափորձ կատարողների գործը չբացահայտվի, 4 հոգի մահացած հզոր տղեկի գործը չբացահայտվի, իմ նկատմամբ եւ փոխքաղաքապետի նկատմամբ այդ մարդասպանությունը չբացահայտվի, միանշանակ վտանգը կողքդ կանգնած է հիմա, քո կողքն է կանգնած։ Իրանք մեզ լսում են, իրանք մեզ լսում են, ասեք։ Պարոն Հակասյան, աշխատավարձերի հետ կապված դուք հայտարարել էիք, որ ասում Հիմա բարձրաձայնում եմ, հաջորդ ամիս ավականու նիստը լինելուց հետո 20%, 20-ից 30% բարձրանալու է բոլորի աշխատավարձը։ Բոլորի, քաղաքապետարանի եւ ենթակառույցների, մշակույթի, կրթության, սպորտի, կոմունալի, կանաչապա, բոլորի աշխատավարձերը 20-ից 30%-ով արդեն ձևավորված է, բարձրանալու է։ Միջոցների հաշիվը կտեսնես որտեղից, գույքահարկի, հողի հարկի, տեղական տուրքերի եւ անփույթ աշխատանքի, որ արվել է նախկին տարիներին, պատկերացրեք 600-ից ավելի վարձակալության պայմանագրերից, որի ժամկետները անցել է, 300-ն է, 300 է մնացել։ Մոտ 100 քանի միլիոն դրամ օդի մեջ է կախված։ Պատկերացրեք։ Ես չեմ ուզում վարկաբեկել, խայտառակել, բայց հավատացեք, հիմա ինչ որ անում եմ, ուժերից վեր գործ ենք անում այդքան։ Պարոն Ղուկասյան, Տարեվերջ էլի կբարձրանա, մինչև տարեվերջ։ Չէ, հաջորդ տարի նորից կբա։ Ես խոսք էի տվել, 50% պետք է բարձրացնենք։ Հիմա 1-ից 20-ից 30% բարձրացնում ենք։ Դա մեծ մեծ բան է։ Որ աշխատակազմից խոսեցինք, վերջերս Facebook-ում հայտարարություն էր տարածվել այստեղ գոյություն չունեցող բաժնի պետի նշանակման մասին։ Խոսքը զբոսաշրջության բաժնի մասին է։ Սա ինչ բաժին էր, ով էր նշանակել եւ ով էր նշանակել։ Տուրիզմի բաժինն է։ Այսինքն չհասկացա ինչ ասեցիք տուրիզմի։ Բաժինը չկա, բայց բաժինի պետ է, Մեկը Facebook-ում նշել էր, որ Ես չգիտեմ այդպեսի բան։ Ես չգիտեմ այդպեսի բան չկա, հավանական է դա, ես այդպեսի բան չգիտեմ, ով է ասել, ինչ է ասել, բայց ես գիտեմ, որ ես նայել եմ, այդպեսի բան չկա։ Պարոն Ղուկասյան, տեսեք, նախկին ավագանին որոշում ընդունեց դիմել վարչական դատարան Գյումրիի նախկին քաղաքապետերի, այդ թվում նաև ձեր և Սամվել Պալասանյանի օրոք օտարված որոշակի գույք վերադարձնելու։ Քնարիկ Հարությունյանի հարցը հենց վերաբերում էր դրան։ Չգիտեմ, պատրաստվում եք սպասել դատարանի որոշմանը, թե հետ կվերադարձնեք, այսպես ասած, ինքնաբան, ինչպես ինքը առաջարկեց։ Սաթենիկ ջան, ուրեմն մենք այդ գույքը ինչ որ ձեռք ենք բերել, այդ գույքը հեչ կապ չունի այդ ձեր ասածների հետ։ Ուրեմն եթե այս քաղաքը չգիտի, թե զբոսայգին, գորկա այգին ով է պահել, ով է աշխատացրել մինչև այսօր, Օազիսը ով է սարքել, Սայաթ Նովան ով է սարքել, եթե դրանով պիտի դուք մտածեք, որ դա գույքի հետ վերադարձնել է, ուրեմն դա ընդամենը շոու սարքել է, իրենց գողությունը պահելն է, իրենց այլանդակությունները պահելն է, գցում են մեկ ուրիշների վրա, ոնց որ հիմա լույսը սարքում են խավար, խավարը սարքում են լույս։ Այ եթե այդ սկզբունքով է, միանշանակ դա մեզանից հեռու է, դա մեր վրայով չի։ Մտածեք այլ տեղեր, որ չեք գնում, չեք հարցնում։ Պարոն Ղուկասյան, ձեր նախկին խոսնակի շուրջ տեղի ունեցող իրադարձություններին հետևում եք եւ որևէ Մեր իմ նախկին խոսնակը Լիլիթ Աղեկյանի մասին է խոսքը։ Ես միանշանակ պաշտպանում եմ Լիլիթ Աղեկյանին, միանշանակ։ Չնայած մենք իրար հետ չենք խոսում։ Ես ոնց որ դուրս եմ եկել քաղաքապետարանից, ուրեմն 13 տարի մենք իրար հետ չենք խոսացել։ Ես իրեն, ես ասեմ ձեզ, որ շատ ցավում եմ այս պահին, որ ազատ աղջիկան տարե կալանավորել են։ Ինչի համար? Խոսքի ազատության համար։ Եվ նաև այդ կերպ Եվ գիտեք ինչ, եւ գիտեք ինչ, ասեք, կարող է բաներ կա, որ չեմ ընդունել, ընդուպ մարդ եմ ուղարկի, ասել եմ, այդ քեզ սխալ ես պահում, այսպես պահի կամ այնպես պահի։ Այո, ես բաներ կա, որ չեմ ընդունում իրա արածից, բայց այդտեղ էլ բաներ կա, որ պետք է մի հատ իրա կողմից էլ մենք նայենք։ Ընդուպ ինքը իմ ամենամոտիկի վրա բան է կրել։ Ամենամոտիկ։ Ինքը իմ ամենամոտիկ մարդկանցից մեկին դատի է տվել, ասեմ ձեզ։ Չէ, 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 չէ։ Իմ թիմի համար էլ շատերին բան է ասում, իմ թիմի համար էլ շատերին բան է ասում, բայց ես իրան սիրում եմ, ես իր վրա շատ ամակ ունեմ, իր սխալները ես համարում եմ, որ ես լավ չեմ իրեն զգաստացրել, եւ հավանական է ինքը որ դուրս եկավ, ինքը դուրս կգա անպայման, ես իրեն կզգաստացնեմ, ավելի լավ կլինի, բայց ինքը որ լավ աղջիկ է, հայրենասեր աղջիկ է, ես իրան սիրում եմ, հարգում եմ, իմ լավ աղջիկս է։ Դատապարտ Իրա էլ ցավը տան իմ Լիլիթից, դե գնացեք։ Պարոն Ղուկասյան, դատապարտելի չի կնոջը այդ գիշերազգեստում։ Խայտառակություն է։ Ես դատապարտում եմ բոլոր նրանց, ովքեր որ մասնակցել են ու մասնակից են եղել այդ գործընթացին։ Համեցեք։